բարերար եւ մարդասեշտեր, առանց չարչարանքների եւ շրշկալության, ինչպես ազատվեմ իմ մեղքերի բազմությունից, քանզի մարմնովս տկար եմ եւ հոգով խավար, որ միշտ ես եւ ինչպես կամենում ես օգնել ինձ։ Անոխակալ տեր, մի անտեսիր ինձ իմ բազմ չարիքների պատճառով, այլ դարձիր դեպի ինձ եւ իմ բոլոր ցանկությունները դարձրու դեպի քեզ եւ ինձ ամբողջ սրտով միայն քեզ սիրել տուր, ողջ պահիր իմ մարմինը նվազ եւ անպաճույճ կերակուրներով։ Պատկերիշտ էր քո անխուսափելի գալուստ իմ աչքերի առաջ, և դողացրու իմ մարմինը անդադար լալու և սկալու քո ահեղ դատաստանի երկյուղից, և մի փակեր քո արարչական սիրո գութը քո ստեղծվածիցս, որ մեռած եմ մեղքերով։ Հասունացրու ինձ տեր բարին գործելու ամեն ժամ, և խափանիր իմ չար մտքից բոլոր չարիքները, ետ պահիր ինձ պիղծ և անխրատ ընթացքից ու չար սովորությունից, և հաստատիր քո պատվիրանների երկյուղը և սիրո մեջ։ Արեգակը դարդարության, փրկիչ իմ և ազատիչ Հիսուս Քրիստոս, քո լույսին եմ ապավինում, լուսավորիր և ջերմացրու իմ սիրտը, հրկիզիր իմ չար խորհուրդները և հալեցրու իմ մեղքերի սառնամանիքը, գարուն շնորհիր տեր իմ հոգուն ծաղկեցնելու և պտղաբերելու արդարության պտուղը։ Ազատիչդ Քրիստոս, ազատիր ինձ ձմեռային մեղքերի դառնաշունչ քամիներից, պայծառացրու և ջերմացրու խավարած և սառած հոգիս, և ցողիր քո շնորհի ջերմության ցողն իմ սրտի խորհուրդների անդաստաններում։ Փչիր տեր Սուրբ Հոգուդ շնչի հարավային քաղցր զեփյուռն եմ խստացած և թանձրացած սրտի վրա, և քո որոտնդոստ փայլատակմամբ զարթնեցրու իմ սառնացած և ցամաքած միտքը։ Բաց տեր իմ սրտի փակված դորը և ծակեցրու ներսում քո ճառագայթների լուսավորությունը, սրբիր և իմ մեղքերի աղտը և բժշկիր իմ հոգու վերքերը, ամրացրու քո երկյուղով և զորացրու արդարություն գործելու ամեն ժամ։ Իմ գլուխն արտասուքների բախման աղբյուր դարձրու տեր, լվա իմ հոգու թարախը, սրբիր իմ զգայարանները, և չարություններ գործողից դարձրու դեպի քո ջերմ սիրո զղջումը, զգաստ մարմնով ապրելու ըստ քո պատվիրանի։ Մեկնիր տեր քո ձեռքը նավաբեկյալիս, որ ընկղմված եմ չարիքների խորքերում, փրկիր ինձ իմ մեղքերի ալիքների սաստիկ ծովածուկ բնությունից։ Սանձիր տեր և դադարեցրու իմ անսանց միտքը կենցաղից զբաղմունքներից և ունայնություններից։ Հագեցրու տեր իմ հոգու ծարավը քո առատաբող շնորով, և մի անտեսիր իմ սրտի տոչորումը, պապակում եմ իմ չարիքների տապից, զովացրու և լվա քո ողորմության ջրով իմ ապականված և հոտած շուրթերը։